Հարգելի հետևորդներ, եկեք մի փոքր ես ուզում եմ պարզություն մտցնել ու դա կապված է աշխատանքի հետ, հա։ Կան մարդիկ, ովքեր որ աշխատանք չեն գտնում, դեպրեսիայի մեջ են ընկնում եւ այլն։ Դրա համար կա հատուկ ծիսակարգ, վերցնում եք այսպիսի մաքուր մեղրամոմ, դե այսպիսի դժվար գտնենք, որտեւ սա իմ կոլեգան է միշտ ինձ նվիրում, համենայն դեպս կանանչ գույնի։ Եթե կանանչ չկա, մաքուր մեղրամոմ պետք է լինի։ Չնայած ես սրա վրա ինչ որ բան եմ ավելացրել, դա հատուկ եթերային յուղ է։ Եթե չունեք դուք, խոսքի օրինակ, կարաք նանայի, դաղցի, հա, ուրցի, օրինակ, անանուխ պետք է լինի։ Եթերային յուղը քսում եք մեղրամոմի վրա, եթե ցանկանում եք դուք աշխատանք գտնել, հենց այդ օրը 1 ժամ շուտ, որ պետք է գնաք, որովհետև քայլեր պետք է անեք։ Ցանկանում եք աշխատանք գտնել, ուրեմն մոմը վառում եք կանանչ, էկոլոգիապես մաքուր պետք է լինեք, վառում եք, ուրեմն լուցկիով, լուցկին չեմ հիշում, ուրեմն դրել, սովորական սպիչկայով, պետք է живой зажигалкայով, ռիտուալ չի աշխատի, հարամ կանեք, սա մոգության գաղտնիքներն է, որը ես ձեզ ասում եմ։ Հես, լուցկիով վառում եք, անջատելուց այսպես ձեռքով, եթե գասիլնիկ ունեք, գասիլնիկով եք անջատում։ Ուրեմն վիզուալիզացիա եք անում մոմը վառելուց հետո, ոչ մի վատ բան չեք մտածում, վիզուալիզացիա եք անում, որ արդեն ձեզ ընդունել են աշխատանքի։ Եվ ասում եք այս բառերը. заговоры. Иду ловцом, войду купцом, я, այսինքն ձեր անունը, волк, я, էլի ձեր անունը, лев, я, лисица, везде мне лестница. Кто других ниже, а я, ձեր անունը, всегда других выше. Все бы меня любили, почитали, на высокую должность приглашали. Вемой слово, будьте лепки, крепки и цепки, ключ, замок, язык. Да будет так. Аминь. Կարդում եք բառերը աճող լուսնի ժամանակ, շատ լավ ժամանակ է, 9-րդ լուսնի ժամանակ չեք անում, լուսնային աճող և 15-րդ լուսնային օրը, լիալուսնի։ Եվ չեք անում մարող լուսնի ժամանակ։ Արեցիք, վերջացրիք, սպասում եք մոմը, 6 անգամ ենք բառերն ասում։ Ավարտելուց հետո այսպես հանգցնում եք, երբ որ արդեն մինչև վերջ վառվում է, ձեռքով հանգցնում եք և դուրս եք գալիս աշխատանք փնտրելու։ Շատ հեշտ կգտնեք մոտակա 20 օրվա ընթացքում։